Ադրբեջանի նախագահ Համալիևը 3 հերթական անգամ հայտարարել է, որ Սյունիքը ադրբեջանական պատմական տարածք է և որ այն 100 տարի առաջ բոլշևիկները ադրբեջանցիներից խլել և տվել են հայերին։ Ինչպես նաև ասել է, թե բոլշևիկները արհեստական ձևով ստեղծել են Ղարաբաղի ինքնավար մարզը ադրբեջանի պատմական հողում։ Բացի այս, Ալիևը 3 հայտարարել է, թե Հայաստանը չի կարելի համարել անկախ պետություն։ Մեջբերեմ նրա 3-րդ խոսքից մի հատված։ Այսօր Հայաստանը բացահայտ ընդունում է, որ չի կարող ապահովել իր անկախությունը, պաշտպանել իր սահմանները, չի կարող ապրել իր հաշվին։ Այս դեպքում անկախության մասին խոսք լինել չի կարող։ Հայաստանը անկախ երկիր անվանելը բացարձակապես անհիմն է, քանի որ անկախ երկրին բնորոշ հատկանիշների բացարձակ մեծամասնությունը հայկական պետությունը չունի։ Մեջբերման ավարտ։ Ալիևը 3 նաև հայտարարել է, թե նման փայլուն հաղթանակ, ինչպես անցած տարի, Ադրբեջանը չի ունեցել իր պատմության ընթացքում և գլուխ է գովել այն բանի համար, որ կարողացել է ժամանակին պատերազմը կանգնեցնել։ Եվս մի հատված մեջ բերեմ նրա խոսքից։ Նոյեմբերի 9-ին Հայաստանն արդեն պատրաստ էր ստորագրել հանձնման ակտը, որոշվեց Աղդամի Քելբաջարի Լաչինի շրջանների մեզ վերադարձի ժամկետները, իսկ նոյեմբերի 10-ի գիշերը Հայաստանը ստորագրեց հանձնման ակտը և պատերազմը դադարեց։ Այն, որ պատերազմը դադարեցվեց մեր կողմից, բացարձակ արդարացված կայլ էր, որովհետև եթե պատերազմը շարունակվեր, ապա առաջին հերթին մենք ավելի շատ կորուստներ կունենայինք, եթե պատերազմը շարունակվեր, նակվեր Քելբաջարի և Լաչինի շրջաների ազատագրումը կարող էր բախվել որոշակի դժվարությունների, քանի որ բնական կլիման այս տարածաշրջանի լեռները կարող էին խնդիրներ ստեղծել մեզ համար, բացի այդ ձմեռը սկսվում էր։ 3. Ասել էր Ալիևը։ Իդեպ ադրբեջանական մամուլի և պաշտոնական Բաքուն որևէ տեղեկություն Սյունիքի ավտոմայրուղիները փակելու մասին չեն հայտնում։